ես կարծիքով խոսեմ, որովհետև ինձանից խելացի, ինձանից լավ, ինձանից նրագետ եւ գրտված մարդիկ բոլորը ասել են։ Ես մենակ կասեմ մի բան, հայրենիքը վտանգված է, հայրենիքը վտանգված է։ Միացին հետի հաղթանակ։ Հանգավոր իրավիճակներում այդեն, բայց սա ամենասարսափելի իրավիճակն է, որովհետև սա տարապատում չի տարբերում, սա տարապատում մենք ունեինք հերոսներ, իսկ առաջնորդներ, իսկ հիմա մեր առաջնորդը այնտեղ նստած դաստագողը մեզ նայում է, դե նա ինչ են քանում։ Մեր առաջնորդները ստոր դավաճան, ծախված փողասեր, հայատյաց թուրքասեր մարդիկ են։ Ու մեկան մի բան ասեմ, կարծեմ փոսելու խոստացել եմ։ Ժողովուրդ, դուք վերևում եք լինում, չեք տեսնում, Եռաբլուրում թազա փոսեր են փորվում, զգուշացեք ժողովուրդ, Եռաբլուրում թան հողաթմբեր են առաջացել, Եռաբլուրում նորից երկարում ու մեծանում է, զգուշացեք, մեզ սպասում է մեծ սատ ցավալի իրավիճակն է։ Ուրեմն մենք պիտի լինենք միասին եւ մաքրենք Հայաստանը, ես մի պլակատն եմ ցույց տալ, մաքրենք Հայաստանը այդ բախտերից, եւ խնդրում եմ սրանից հետո մեզ սևազգեստ մայրին չասեք, մենք հերոսացին մայրեր ենք, մեր հերոս տղաները ազել են։ Շնորհակալություն։